Այս տարի Զատկի տոնի հետ կապված Վրաստանում ապրիլի 30-ից մինչև մայիսի 11-ը հայտարարվեց ոչ աշխատանքային օրեր։ Ոչ աշխատանքային օրեր հայտարարելու պատճառը ըստ կառավարության երկրում վատթարացող համաճարակային իրավիճակն էր։ Պետք է աշխատեին միայն բանկերը, բժշկական ծառայության կետերը եւ խանութները։ Այսօրվանից Վրաստանում վերսկսեցին իրենց ծավալուն աշխատանքը բոլոր հիմնարկ ձեռնարկություններում։ Ինչպես արդեն հայտնի է, ամսի 4-ից մինչև ամսի 11-ը ավելի ճիշտ հայտարարված էին հանգստյան օրեր, ելնելով էպիդ դարությունից երկրում, հանգստյան օրեր էին հայտարարված, բայց այդ օրերը չէին վերաբերվում այն մարդկանց, ովքեր զբաղվում էին շինարարությամբ, առողջապահության ոլորտին աշխատող աշխատակիցներին, բնականաբար մեր քաղաքապետարանի համապատասխան ծառայությունները աշխատում էին այս օրերի ընթացքում, ինչ վերաբերվում է նախադպրոցական և դպրոցական ուրեմն հաստատությունների, նրանք այսօրվանից սկսել են աշխատել։ Մեր մունիցիպալիտետում Գանձայի մանկապարտեզը մի շաբաթով հետաձգում է իր աշխատանքը, քանի որ այնտեղ տարվում են շինարարական աշխատանքներ, մի շաբաթից արդեն կվերջացնի և կարողանա Գանձայի մանկապարտեզն էլ սկսի աշխատանք, և մյուս գյուղական մանկապարտեզներն էլ սկսել են աշխատել այսօրվանից։ Ինչ վերաբերվում է, թե ինչքան նոր է, այսպես ասած, այս մի շաբաթվա դադարը ինչ արդյունքներ է տվել, դա արդեն հայտնի կլինի ընդհանրապես ստատիստիկայի տվյալների վրա։ Մեր մունիցիպալիտետում Փարքասու ունենք միայն երկու հիվանդ, ովքեր որ այսօրվա դրությամբ գտնվում են համապատասխան ուրեմն հաստատություններում և ստանում են բժշկական ծառայություն, չունենք դեռ նոր COVID վարակվածներ, իսկ ընդհանրապես ռեգիոնով և ընդհանրապես երկրով վերցրած իհարկե կա նվազում, դա օրեցօր ստատիստիկան արդեն ցույց է տալիս, որ դա այո, այս մի շաբաթվա դադարն էլ իհարկե նպաստեց այն բանին, որ կարողացանք կորոնավիրուսի տարածման, այսպես ասած, վտանգը քչացնել և ընդհանրապես կարողացանք պաշտպանել այս մի շաբաթը, որտեղ գիտենք, որ ամսի 30-ից վրաց ուղափառ եկեղեցին տոնում էր Սուրբ Զատիկը, մեր Զատիկը արդեն գիտենք, որ այն ամսի մեջ էր, և կարողացանք, այսպես ասած, դուրս գալ այս սիտուացիայից։